Այս արագի պատկանն է, որ մեր հոգի միշտ պիտի պատրաստ լինի լսելու Աստծո խոսքին։ Մեր հոգի միշտ պիտի պատրաստ լինի եւ մեր հոգու կտրերը բաց, որպեսզի Աստծո խոսքը, որպեսզի Քրիստոսի սիրո եւ խաղաղության արտահայտությունը գա եւ հանգչի յուրաքանչյուրիս հոգու մեջ։ Իսկ երկրորդ արագը, որը քիչ առաջ մարդացվեց այս սրբազան բեմից, որոնի արագն է, որն այսպես է պատկում Քրիստոս, որ մեկ անց բարի սերմերը ցանում իր արտի մեջ եւ գիշերը ճշնամին գալիս է որոմ է ցանում, որոմ այնպիսի մեկ բույս է, որ երբ ծնում են ծորենի հետ շատ տարբերություն չունի։ Եվ ծառաները տեսնելով այդ որոմը գալիս եւ տիրոջն ասում են, որ Տեր, դու միայն միտե բարի սերմ չճանեցիր բարի մեջ, եւ Տեր պատասխանում է, որ ճշնամին եկա եւ որոմը ցանեց։ Ծառաներն ասում են, կուզես երկան որոմը Կամեն այստեղ ասում է, ոչ, որպեսզի ծորենը լարմանացին չանեք, թողեք միասին մեծանան, եւ երբ մեծացան, որոմը նախ քաղեն, խուրցեր կազմենք եւ կրակ մետեն, եւ ապա ծորենը։ Սկսելով հետեւյալ պատկանն է, որ ուզում է տա մեզ Քրիստոս, ինչպես առաջին արարքի մեջ, նույնպես էլ այստեղ ծորենը Աստծո խոսքն է, որոնը այն մարդիկ են, որոնք գալիս են բարի մարդկանց հոգիները հողանալու, սատանային տանելու, և ծառաները եկեղեցու ծառայողներն են։ Սիրելիներ, Տեր ինքն Աստված է, և ինչու թույլ չի տալի, որ սկսվից որոնն արմատախիլ անեն։ Աստված միշտ առիթ է տալի մեզ, որպեսզի մենք կարողանանք մեր կյանքի ընթացքը փոխենք եւ վերադառնանք դեպի իրեն։ Ծառաները լինում են այն անձին, որոնք շուտ դատելով, մարդկանց մասին դատելով, սկսում են դատել մարդկանց, բայց Աստվածը միայն իրական դատողը, Աստվածը միայն, որ ունի դատելու կարողությունը, եւ մեզ այդ կարողությունը դրված չի։ Երբեմն մենք անտեղի սկսում ենք դատել մարդկանց, առանց մտածելու, որ ով տվեց մեզ մարդկանց դատելու այդ իրավունքը։ Երբեմն եկեղեցու մեջ նստած մենք դատում ենք մարդկանց, ով տվեց այդ իրավունքը մեզ, որ մենք կարողանանք դատել մարդկանց։ Այս առակի մեջ հստակ ասում է, որ թողեք որոն և ծորենների հետ աճեն և հետո կքաղեն։ Ծառաները սկսեցին շուտ դատել, այս տերն արջեն առանցնան։ Մենք էլ սիրելիներ փորձենք, որ չդատենք իրար։ Դատող միայն Տերն ինքն է։ Եվ վերջին դատաստանի ժամանակ է, որ Տերը ինքը դատի յուրաքանչյուրիս մեր դատարած գործերի համար։ Երբեմն մենք առանց իմանալու, մեկից մեկ բարդ տեսնելով սկսում ենք դատել նրան, առանց խորանալու, որ ինչու այդպիսի բարդ մանացրեց այդ անձը։ Նորից եմ ասում, սիրելիներ, դատող միայն ինքը Աստված է, և դատելու իրավունք միայն տված Աստծուն։ Մենք իրավունք չունենք մեկի դատելու։ Հաղորդենք, սիրելիներ, բոլորս միասնակ հարդարձյալ Աստված, որ մեր Տերը Փրկիչ Իսուս Քրիստոս յուրաքանչյուրիս հոգին դարձ միայն պարար հողը, որպեսզի բարի սերմերը, որ ինքը Աստծո խոսքն է, գան և հանգչեն մեր հոգու մեջ, արժանացնելով յուրաքանչյուրիս հոգին երկինքի արքայությանը, հեռացնելով յուրաքանչյուրիս հոգուց սատանայի որոգայքները և չարը, որովքնյալ եք այժմ և միշտ եւ ավիդյան հասավիտենից։ Ամեն։